Գոհ եք դպրոցներում կրթության մակարդակից։ Չեմ առնչվում, չունեմ դպրոցական։ Ոչ, չեմ ուզում համեմատեմ, չեմ ուզում հիշեմ, բայց շատ դժգոհ եմ։ Չգիտեմ, տալիս են շատ պրիմիտիվ, երևի ոչ մատչելի երեխայի համար։ Կոնկրետ առարկաներով համեմատական, որ տարիքի հետ եւ ունեմ ընդհանուր, չգիտեմ, լսել եմ օնլայն տարբերակը, ինձ թվում ամենաճիշտը դա է։ Չգիտեմ, ես երեխա չունեմ դպրոցական։ Ոչ, կրթություն չկա դպրոցներում, ազի ջան։ Ոչ մի դպրոցում կրթություն չկա։ Դե որովհետև չկա։ Առաջվա դպրոցները չէ, հիմիկվա դպրոցները լրիվ խալտուրա է։ Դպրոց չկա, որ կրթություն լինի։ Ոչ, այդքան էլ գոհ չեմ անկեղծ ասած, կարծում եմ, որ ավելի բարենպաստ փոփոխություններ կարող են անել կրթական ծրագիրը բարելավելու համար։ Մենք աշակերտ չունենք, ճիշտն ասած, տվյալ պահին։ Ոչ, շատ կցանկանայի չունենք, չգիտենք։ Բայց կլինի երեխեք ջան, ես չպատասխանեմ էլի, այսօր как раз էդ էինք զրուցում, որ այդ Մերձավանի ուսուցչուհու հետ կապված։ Չէ, ազիզ ջան, հեչ գոհ չեմ։ Ես դպրոցական չունեմ, շատ քիչ տեղեկություն ունեմ, չեմ կարող ոչ մի բան ասել, կներեք։ Չգիտեմ, ազիզ ջան։ Հա, կոնկրետ ես գոհ եմ։ Հա, շատ։ Այնտեղ, որտեղ իմ տղան է գնում, Ղուկասավանի դպրոցն է, շատ հրաշալի դասավանդում է։ Եթե անկեղծ ոչ, որովհետև եթե համեմատում եմ իմ սովորածն ու հիմիկվանը, բացարձակ ապուշություն է։ Երրորդ դասարանի համակարգի, ասենք, ինչ որ մաթեմատիկայի վարժություն եւ այլն լուծում, որ ես ինքս բարձրագույն ավարտեմ, խնդիր կա, որ չեմ հասկանում, որովհետև ինքը առհասարակ նախ պարզ գրած չի, երկրորդն էլ ավելի շատ ինչ որ հիմարություն է մի խոսքով։ Այնպես որ գոհ չեմ բացարձակ։ Մեր դասատուներից բավականին գոհ եմ, այո։ Ինչպես։ Ընդհանուր առմամբ, դե ես մեր դպրոցի մասին կարող եմ խոսել, այո, գոհ եմ։ Ոչ։ Երևի։ Միջին, շատ գոհ չեմ, բայց կախված է նաև ծնողներից և երեխաներից, սովորողներից։ Ես դպրոցում երեխա չունեմ, կներեք։ Չեմ կարող ասել, ես վաղուց դպրոցում չեմ սովորում, ես էլ երեխա չունեմ դպրոցական։ Անկեղծ ասած, այդքան էլ ոչ։ Դե նախ սերունդն ա փոխվել բավականին, ծնողները չեմ կարող ասել, որ հետևողական են, ինչպես որ առաջներում, բնականաբար հիմա ունենք այն, ինչ որ ունենք, դրա համար գոհ չեմ։ Ես դպրոցում եմ աշխատում, խնդրում եմ ինձ հարցեր մի տվեք։ Ես այնց բաներից չեմ հասկանում, որտեվ ես դպրոց չեմ գնում ընդհանրապես։ Թոռնիկը իր տատիկն է տանում։ Ինձ մի հարցրեք, վաղուց այդ առումով չեմ առնչվում դպրոցի հետ։